Բարի երեկոս, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կայուրագույն իրադարձություններին։ Օրեր առաջ Սիրիայի Կամիշլի քաղաքում սպանվեց հայ կաթողիկե Սուրբ Հովսեփ եկեղեցու հոգևոր հովիվ Հովսեփ քահանա Պետոյանը, սա թերևս առաջին ընդգծված սպանությունն է իսլամական պետության կողմից հայ հոգևորականի։ Այս մասին եւ սրանից բխող հետևանքների մասին մենք այսօր կզրուցենք Արևելագիտության ինստիտուտի առաջատար գիտաշխատող Արաքս Փաշյանի հետ, Արաբագետ։ Բարեկո Տիկին Փաշյան, շնորհակալություն հավերժելու համար։ Սա իսլամական պետության կողմից սպանություն էր հայ քահանայի, այսինքն հենց հայերի դեմ էր ուղված, թե քրիստոնյա քահանայի եւ ըստ էության ազգությունը կապ չուներ։ Գիտեք, նախ չնայած իսլամական պետությունը ստանձնեց պատասխանատվությունը, բայց փաստ չի, որ իրանք է։ Իհարկե, փաստարկված չի, եւ կարծում եմ, որ այսինքն շատ դեպքերում իսլամական պետությունը իսկապես օգտվում է պատեհ առիթներից իրենց ռեյտինգը բարձրացնելու համար, եւ շատ դժվար է ասել, թե իսկապես ովքեր են սպանել հայ հոգևորականերին, եւ միևնույն ժամանակ պիտի ասել, որ իսկապես դժվար է ասել, թե պատճառը որն է, բայց կարելի է ենթադրել, որ սա ըստ ամենայնի մեսիջեր ուղված Կամիշլի հայ համայնքին, եւ չի բացառվում, որ այսինքն սա մեսիջեր, որպեսզի հայերը պահպանեն իրենց չեզոքությունը։ Մյուս դեպքում չի բացառվում, որ սա իսկապես թիրախավորված էր քրիստոնյա համայնքի դեմ, իդեմս հայ համայնքի, քանի որ Սիրիայում տարիների վերջ ընթացող ռազմական գործողությունները շատ դեպքերում լուր սպառնալիք են հենց քրիստոնյաների համար, այսինքն առանց որևէ ազգ այն պատկա քրիստոնյա է, թիրախ է, որովհետև վերջին տարիներին պատերազմական գործողություններին զուգահեռ մեծ ծավալի է հաս, մեծ ծավալներ է ընդունել, ընդհանրապես կրոնական բռնությունը, կրոնական անհանդուրժողականությունները, վայրագությունները, եւ այս ամբողջ գործընթացը կարելի ասել տեղավորվում է այս դրամաբանության մեջ, բայց ըստ ամենայնի սա կարելի է համարել մեսիջ ուղված Կամիշլի հայությանը, նորից եմ կրկնում, ըստ ամենայնի պահպանելու չեզոքությունը եւ փաստորեն զերծ մնալու թեկուզ քրդական ուժերի որևէ կողմի հետ համագործակցությունը։ Ինչպիսին է Կամիշլի միջավայրը, ովքեր են այնտեղ իշխում եւ ինչ ուժեր կան, քանի որ տասնյակ ուժեր են այնտեղ, պատերազմ բոլորի դեմ է համարյա, ովքեր են այնտեղ իշխում եւ ինչ ուժեր կան այնտեղ ակտիվ։ Եթե կարելի ասել, որ Դամասկոսը այստեղ չունի իրական եւ փաստական իշխանություն, եւ Կամիշլին այսինքն գտնվում է քրդերի վերահսկողության տակ, Սիրիայի դեմոկրատական ուժերի վերահսկողության տակ, եւ այստեղ դեմ թուրքերը վերջերս գործողություններ էին իրականում։ Այո, այն ուժերը, որոնք որ թիրախավորվել են Թուրքիայի կողմից, եւ փաստորեն կարելի ասել, որ քաղաքում ապրող մոտ 2000 հայերը, որոնք թե հայ առաքելական եկեղեցու եւ թե հայ կաթողիկե եկեղեցու հետեւորդներն ու անդամներն են, փաստորեն այսօր գտնվում են մի քաղաքում, մի միջավայրում, որի տերն ու տնորենը քրդերն են, եւ որոնք փաստորեն Բայց որ նույնպես 100%-ով չեն վերահսկում իրավիճակը։ Հիմնականում վերահսկում են իրավիճակը, որովհետև այստեղ Դամասկոսի ներկայությունը շատ ձևական բնույթ է կրում, եւ կարելի ասել, թե ոստիկանությունը, իսկ իսլամական պետության այլ ռազմական խմբավորումները, դրանք ըստ էության գործում են Սիրիայի տարբեր հատվածներում, եւ ոչ միայն իսլամական պետությունը, այլեւ պրոթուրքական բազմաթիվ ջիհադական կառույցներ, որոնք Թուրքիայի տեսադաշտից են դուրս, այսինքն տարաբնույթ ջիհադական կազմակերպություններ, որոնք շատ դեպքերում մեկը մյուսի հետ հակասությունների մեջ են, քրդական ուժեր, այսինքն պատերազմը ընդհանուր ամբողջ ծավալով եւ այդ բռնությունների ալիքի ֆոնին բնականաբար հայերի մնացած քրիստոնյաների, ընդհանրապես Սիրիայի քաղաքացիների անվտանգությունը իսկապես կարելի ասել, որ սպառնալիքի տակ է։ Ինչ է ենից ներկայացնում Կամիշլի հայ համայնքը, ովքեր ես կարդացի, ինչքան ծանոթացա, 500 հայ ընտանիքի մասին է խոսքը։
մոտավորապես 2000, ինչպես արդեն նշեցի, նաև այսինքն այս մարդիկ ուղղակի հայտնվել են իրենցից անկախ այս ծանր իրավիճակում, եւ նաեւ պիտի նշել, որ ընդհանրապես ջազիրայի շրջանում, այսինքն Սիրիայի հյուսիս արևելյան շրջանում վերջին տարիներին մանավանդ այսպես կոչված արաբական գարնան դեպքերից հետո եւ սիրիայական քաղաքացիական պատերազմից հետո ուղղակի լքել են իրենց բնակավայրերը եւ այս տարիներին շատ ու շատ հայաշատ գյուղեր, բնակավայրեր ուղղակի դատարկվել են եւ այս վերջին գործողությունները Թուրքիայի ռազմական գործողությունները ուղղակի կարծես վերջակետը դրեցին ջազիրայի ուրեմն հայ համայնքի եւ պիտի ասել որ նաեւ եթե պատերազմական գործողությունները լայն թափով զարգանան արդյոք ինչ է լինելու հետագայում արդյոք այս հայերը շարունակելու են ապրել թե ի վերջո իրենք էլ են դուրս գալու կամիշլից որովհետեւ վերհիշենք նախորդ դեպքերը թե ինչպես թել աբիադից եւ ռասել այնից հայ ընտանիքները այս ռազմական գործողությունների հետևանքով ուղղակի լքեցին իրենց տները եւ շարժվեցին դեպի Հալեբ կամիշլի։ Ինչպիսի վերաբերմունք ունեն քրդերը այդ քրդական ուժերը հայերի եւ հայ համայնքի նկատմամբ։ Գիտեք, իրենք շատ շատ դեպքերում նաև օգտագործում են հայերին եւ այդպես վերջերս եղավ, թե ինչպես իրենք հայտարարում էին, որ կան, այսպես ասած, հայկական գումարտակներ, որոնք կռվում են քրդական կառույցների կողքին, սա այսպես մի փորձ էր թուրքերի դեմ։ Թուրքերն էլ ասում են, որ գալիս են այնտեղ փոքրամասնություններին նաև հայերին պաշտպանելու։ Բայց թուրքերն էլ օգտագործում են այդ հանգամանքը հայերին ասոցացնելու քուրդ ահաբեկիչների հետ, այսինքն սա շատ վտանգավոր խաղ է եւ հայերը բնականաբար ճիշտ կլինի որ կարողանան պահպանել չեզոքությունը, քանի որ քրդերի հետ ասոցացվելու դեպքում իրենք նույնացվելու են ահաբեկիչների հետ, քանի որ թուրքերը այդպես են թիրախավորում քրդերին, այսինքն քրդերը շատ դեպքերում օգտագործում են հայերին, ցույց տալով որ հայերն են իրենց հետ, բայց դա իսկապես շատ վտանգավոր է մեր համայնքի համար եւ ընդհանրապես։ Այն այս սպանությունը բացառիկ դեպք է, թե մենք էլի ունենք տարբեր այսպիսի դեպքեր։ Եթե պատերազմական գործողությունների հենց սկզբում, եթե մենք վերհիշենք Սիրիայում տեղի ունեցող դեպքերը, շատ էին, եթե հիշում եք, շատ-շատ մարդիկ առևանգվում էին եւ հայ համայնքի, այսպես ասած, ազգային իշխանությունների ջանքերով հնարավոր դարձավ նրանցից շատերին հետ բերել եւ այլն։ Վերջին շրջանում այսպիսի դեպքեր կարելի ասել չկար։ Իհարկե բանակում են եղել շատ հայ, ուրեմն, զինվորների, ուրեմն, նահատակություններ եւ այլն, բայց այս դեպքը իսկապես բացառիկ է, որ փաստորեն ըստ ամենայնի հայ հոգեվորականները ուղղակի թիրախավորվել են հայ լինելու պատճառով եւ սպանվել են ահաբեկիչների կողմից։ Սիրիայի որ մասում է հայերի համար անվտանգ, կան տենց տեղեր, որտեղ հայ կյանքը անվտանգ է։ Իհարկե, համեմատաբար անվտանգ է Դամասկոսում, համեմատաբար այս պահին ինչքան էլ զարմանալի է, որոշակիորեն անվտանգ է Հալեպում, որոշակիորեն անվտանգ է Քեսաբում, կարելի ասել, բայց միևնույն ժամանակ, այսինքն դա կայուն, այսինքն որտեղ Ասադը ունի իշխանություն։ Այո, դրանք տարածներ են, որտեղ Ասադը վերահսկում է, ունի իշխանություն, բայց այսինքն Սիրիայում հավասարակշռությունը շատ փխրուն է, խաղաղությունը շատ փխրուն է եւ որևէ երաշխիք չկա, որ այդ շրջանները չեն հայտնվելու։ Իհարկե Աստված մի արած է, որ այդպիսի դեպքեր լինեն, բայց սա ամեն դեպքում ազդակ է նաև Հայաստանին, որպեսզի Հայաստանը ունենա ռազմավարություն։ Պատրաստ լինենք դիմանալ։ Հա, մենք արդեն տարիներ շարունակ։ Դա Սիրիայի հայ համայնքը ունի ապագա։ Մենք այս հարցին կարող ենք նայել տարբեր տեսանկյուններից, թե ավելի վատատեսական, թե ավելի լավատեսական առումով։ Իհարկե, եթե ավելի հորետեսորեն նայենք, ես կարծում եմ, որ չունեն հայ համայնքները ապագա ոչ միայն Սիրիայում, այլև մերձավոր արևելքի այլ երկրներում, ինչպես օրինակ նույն Իրաքում, Հորդանանում, նաև Լիբանանում, ինչքան էլ ցավալի է հայ համայնքների ոսկե դարը մերձավոր արևելքում արդեն վերջացած է եւ իհարկե Հայաստանի համար, Հայաստանի արտաքին քաղաքականությունը աջակցելու տեսանկյունից լավ կլինի, որ Հայաստանը հայերը ներկայացված լինեն մերձավոր արևելքում, հայ համայնքները, որովհետեւ միշտ օգնել են Հայաստանի Հանրապետությանը առաջ տանելու Հայաստանի քաղաքականությունը։ Մշակույթ է, մեր մի մասն է մշակույթի։
Եվ ոչ միայն մեր, այլ նաև հայերը շատ են հարստացրել, այսինքն մեր ձավոր արևելյան խճանը կարի մի մասն են ու կարելի ասել, որ մեր ներկայությունը մեր ձավոր արևելքում, այսինքն 7-րդ դարից մինչև հիմա շարունակական է, չի ընդհատվել, եւ հայերը իսկապես մեծ դեր են ունեցել ամբողջ այս միջնադարի ընթացքում, ավելի նոր շրջանում, նորագույն շրջանում եւ Հայաստանի համար իսկապես կարեւոր է հայկական ներկայությունը մեր ձավոր արևելքում եւ դա թույլ է տալիս շատերին խոսել, որ մենք պետք է պրոակտիվ քաղաքականություն ունենանք, բայց հայ համայնքը հերանակար է, ես կարծում եմ, որ ուրեմն Մշուշոտը ներձավոր արևելքի ճակատագիրն է Մշուշոտ։ Իհարկե, դրա համար նորից եմ կրկնում, որ Հայաստանում պետք է, այսինքն տարիներ շարունակ մենք խոսում ենք, որ պետք է ռազմավարություն ունենալ, ի վերջո Սփյուռքի հայերի, նույն Մերձավորքի հայերի երաշխավորը որ կողմը պիտի հանդես գա, այսինքն որ կողմը պիտի օգնի այս մարդկանց, եթե իրենք հայտնվեն ծայրահեղ վիճակում, պատերազմական իրավիճակներից փախչեն եւ այլն։ Մենք պիտի ունենանք ռազմավարություն, որովհետեւ ամեն պահի Հայաստան այս մարդիկ կարող են բախվել, ուրեմն ժվար իրավիճակների հետ եւ ստիպված լինեն հեռանալ իրենց բնակավայրերից։ Եթե վերադառնանք բուն սպանության, ապա կարող ենք փաստել, որ հստակ ապացույցներ որևէ մեղադրանքի չկան։ Չկա ապացույց, որ սա հենց իսլամական պետություն է, չկա ապացույց, որ նրան սպանել են որպես քրիստոնյա, եւ չկա ապացույց, որ սպանել են որպես հայ քրիստոնյա։ Ապացույցներ հստակ չկան, բայց կարելի է ենթադրել, որ սպանությունը, այսինքն թիրախավորված է եղել, այլապես որևէ պատահական սպանություն, այն էլ կազմակերպված տերորիստական, ըստ ամենայնի սա թիրախավորված կազմակերպված ահաբեկչություն էր եւ որոշակի մեսիջներ պարունակող, ես կարծում եմ, որ Կամիշլիի հայ համայնքի համար։ Շնորհակալություն Տիկին Փաշա։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի հայտոներ, մենք ուշադրությամբ կհետևենք, շարունակենք հետևել Կամիշլիի իրադարձություններին, այնտեղ մեր քույրեր եւ եղբայրներն են, ապրում է 500 հայ ընտանիք կամ միջին հաշվարկով 2000 հայ եւ բնականաբար բոլորիս ուշադրության կենտրոնում պետք է լինի այդ հայերի ճակատագիրը, նրանց վաղվաղորը, կհանդիպենք տեսություն։